Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն Նիկոլ Փաշինյանը գտնվում է Հոլանդիայում եւ այնտեղ ելույթ է ունեցել եւ շեշտել հետեւյալը, որ Ալիևը եվրոպացիների առջև խոստացավ, որ գնալու է Բաքու եւ հայ գերիների նոր խումբ է ուղարկելու Հայաստան։ Փաշինյանը շեշտեց, որ Ալիևը խոստացել է, բայց մինչեւ այսօր ոչ մի խումբ չի վերադարձել եւ նա եվրոպացիների առջև ստել է փաստացի եւ ինքը վարում է Հայաստանի դեմ ագրեսիվ քաղաքականություն եւ դա փորձում է լեգիտիմացնել ռուսների եւ եվրոպացիների առջեւ։ Այո, Ալիևը ուզում է ցույց տալ, որ հայերի դեմ սպառնալիքներով խոսելը նորմալ է, փորձում է անել ամեն ինչ, որ դա եվրոպացիները ընկալեն ինքնապաշտպանություն, եւ փորձում է այնպես անել, որ դեռևս խնդիրը ավելի բարդանա։ Հայ գերիների Ադրբեջանում պահելը այլևս որևէ իմաստ չունի, դա ուղղակի Ալիևի ցանկությունն է, իր հաճույքն է այդպես բավարարում։ 30 տարի պարտվածի կարգավիճակով ապրել է Ադրբեջանը, այսօր հաղթանակ է ընկել Ալիևի նման սրիկայի ձեռքը, եւ ինքը ուզում է այդ հաղթանակից քաղի հնարավոր առավելագույնը, ցույց տա բոլորին, թե ինչքան հզոր է Ադրբեջանը, որ հաղթել է Հայաստանին, եւ ինչքան թույլ է Հայաստանը, որ պարտվել է Ադրբեջանին, ու ինչքան թույլ է Հայաստանի ղեկավարությունը, որ իրենք միայն բողոքում են, կոնկրետ քայլեր չեն ձեռնարկում։ Հայաստանի ղեկավարությունը թող կանգնի Ռուսաստանին եւ Եվրոպային, ասի հետեւյալը, մինչեւ վերջին գերին չվերադարձվի Հայաստան Հայաստանին, ոչ մի բանակցության պատրաստ չենք, առավել ևս այն բանակցություններին, որոնք կվերաբերվեն խաղաղությանը։ Այսինքն գնաս խոսես խաղաղության պայմանագրի մասին, բայց Ադրբեջանի բանտերում տանջամարվեն հայերը, որտեղ է գրված այդ արդարությունը։ Եվ եթե իհարկե այսօր ամեն ինչ գնում է դրան, որ բանակցությունն ընդառնա Ադրբեջանի եւ Հայաստանի միջև խաղաղության պայմանագիր կնքելուն, միանշանակ դա չի կարող տեղի ունենալ, միջև գերիները չվերադարձվեն։ Հայաստանի ներսում ընդառնում բողոքի ակցիաներ եւ ընդդիմությունը այսօր ավտոերթեր կազմակերպել, փակվել էին փողոցներ։ Իրականում այնպես չէ, որ ընդդիմության հավաքներին այդքան քիչ մարդիկ են հավաքվում, որ դա իր լրջությունը ցույց չի տալիս։ Կա ինչ-որ լրջություն, եւ այն մարդիկ, ովքեր որ գնում են ընդդիմության հավաքներին, օրինակ Սերժը, իր նախկին ընկերները, ովքեր որ երկար տարիներ իրենց դրել են շեյխերի տեղ Հայաստանում եւ ժողովուրդ սպանելով ապրել են, եւ այսօր հայտնվել են դիմության շարքերում, իրենք իրականում հայտնվել են այդտեղ, որ հեղափոխություն չլինի հանկարծ։ Իրենք իրենց դեմքը ցույց տալով եթերում, որ իրենք այդ պահին այդտեղ են, իրենք ոչ թե օգնում են ընդդիմությանը, իրենք վնասում են ընդդիմությանը։ Փաստացի Հայաստանի ցանկացած քաղաքացի, որ տեսնի բանտից փախածները, որ նախկինում եղել են իշխանության եւ կտրել են տասնյակ քաղաքացիների գլուխներ, փոխաբերական իմաստով իհարկե, բայց նաև կան դեպքեր, որ սպանության կարող են վերաբերվել։ Այս մարդիկ այսօր ուզում են հեղափոխություն անեն։ Այս մարդիկ ուղղակի տեսան, որ Քոչարյանը ինքը կարողացավ ինչ-որ չափի մարդ անել փողոց, տեսան, որ կարող է ինչ-որ հեղափոխություն լինի, իրենք էլ ուզեցան մոտենալ այդ ամեն ինչին, միանալ, դառնալ այդ հեղափոխության շարժիչ ուժի մի մաս, որ հետո իշխանափոխություն լինի, իրենք էլ ցույց տան, որ իրենք էլ են մասնակցել, բայց իրենք կոնկրետ ազդեցություն են թողնում ցույցերի վրա, վատ առումով, իրենց տեսնելուն պես մարդիկ չեն ցանկանում մասնակցել, եւ եթե այսօրվա ընդդիմադիրները չհայտարարեն, որ այդ մարդիկ, այդ հանցագործները իրենց հետ չեն, ավելի վատ է լինելու, ցույցերին քիչ մարդ է մասնակցելու։ Հիմա կար այդ վտանգը, որ երկրում կարող էր իրավիճակ իրականում փոխվեր, բայց կարծես Սերժ Սարգսյանը ամեն ինչ անում է Նիկոլ Փաշինյանի օգտին, ինքը չի ցանկանում հեղափոխություն, նույնը Աշոտյանը, նույնը Նաիրա Զորաբյանը, որ այդքան Նիկոլ Փաշինյանի դեմ են խոսում։ Նախ Նիկոլ Փաշինյանը իրենց ոչինչ չարեց, իրենք ըստ հեղափոխության առաջին օրերի հայտարարությունների եւ ժողովրդի վանկարկումների պետք է հայտնվեին բանտերում։ Զորաբյանի մասին չէ խոսքը, ինչ որ հանրապետականների չհայտնվեցին բանտերում, դեռ մի բան էլ այսօր բողոքում են, եւ իրենք հեղափոխությունից հետո ուղղակի ստացել են հնարավորություն լեռնային Ղարաբաղի հարցը, այս վատ վիճակը իրենց վրա չվերցնելու, իրենք խուսափել են դրանից, եւ Փաշինյանը փրկել է իրենց։ Եվ այսպես ուշադրություն շատ հրատապ տեղեկատվություն, թալանը բացահայտել չկարողացան Հայաստանի իշխանությունները, բայց պարզ է դառնում մեկ բան, որ Հայաստանի Հանրապետության նախկին
Մաքսային ծառայության պետի դղյակը, որը գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, երկրի ղեկավարության կողմից հատուկ միջոցառումներ են ձեռնարկվել դղյակի պետականացումը սկսելու համար։ Այսինքն նրանք ընդունել են հետևյալ փաստերը, որ այդ դղյակը ձեռք է բերվել ապօրինաբար կամ թալանի արդյունքում կամ ինչ-որ խախտումների արդյունքում, և հիմա այդ դղյակը իրենք պետականացնում են իրենց երկրում Հայաստանի Հանրապետության նախկին մաքսային ծառայության պետի դղյակի մասին է խոսքը։ Տեսնում եք Հայաստանի Հանրապետության ներսում, որ կային դղյակներ, որոնց մասին Նիկոլ Փաշինյանը գոռում էր, ոչ մի բան չարեցին, բայց այսօր Ամերիկան ինչ-որտեղ գտել է ինչ-որ հանցագործություն, ասում է եկեք, մուրճնել է իրենց ձեռքը, մեխնել, և որտեղ կուզեն կմխեն, որտեղ կուզեն կարող են բոլոր հանցագործներին իրենց պատիժը սահմանել։ Հայաստանի ներսում ինչ են անում, ինչ որ մեկ եկավ, փող տվեց, ազատվեց, գրավի դիմաց ազատում, և բոլորը հիմնականում գրավի դիմաց ազատվել են, շատերը գտնվում են Հայաստանից դուրս օտար երկրներում իրենց կյանքն են վայելում, և այսօր Լեռնային Ղարաբաղի հարցի շուրջ ծավալված այս ընդդիմադիրների և իշխանականների բախումը լուրջ խնդիր է վերել Լեռնային Ղարաբաղի գլխին։ Վերջին խոսքով, որ պետք է խոսի Լեռնային Ղարաբաղի ժողովուրդն է, այդ ժողովուրդը ընտրել է Արայիկ Հարությունյանին, Արայիկ Հարությունյանը թող լինի այդ ժողովրդի ներկայացուցիչը, և ինքը ասի, Լեռնային Ղարաբաղը այսօր ինչ է ուզում, խաղաղություն, ընդդիմություն ասում է խաղաղություն ենք տալու, իշխանություն ասում է խաղաղություն ենք տալու, բայց իրենք հիմա արդեն այդքան էլ խաղաղ ճանապարհով չեն գնում, Հայաստանի ներսում լարվածությունը բերելու է լուրջ ճգնաժամի, կամ իշխանությունը պետք է ետ կանգնի կամ ընդդիմությունը, իսկ եթե լինի երկու բևեռների բախում, կլինի ազգամիջյան պատերազմ, և ազգային անվտանգության ծառայությունը և ոստիկանությունը իրենք պետք է զգոն լինեն, որպեսզի հանկարծ այդ բախումները տեղի չունենան, կլինեն մարդիկ զինված, սադրիչներ, ինչ-որ մարդիկ փողոցում հարձակվում են հայտնիների վրա, օրինակ Սոսը Ջանիբեկյանի վրա շշեր են շպրտել, որի արդյունքում հարուցվել է քրեական գործ, նրան սպառնալիքներ հնչեցնելու, վիրավորելու հատկանիշներով, բայց սա դեռ սկիզբն է, այսինքն ընդդիմությունը ասում է այդ մարդիկ իրենց հետ են, թե ոչ, դժվար թե Հայաստանի փրկության համար պետք լիներ շշով խփել Սոս Ջանիբեկյանի գլխին, եթե դրանից Արցախի հարցը լուծվելու է ի օգուտ հայ ժողովրդի, Սոս Ջանիբեկյանը դեմ չէր լինի, որ մի հատ իր գլխին շշով խփեին, բայց հասկանում ենք, որ մարդ սպանելով, մարդ ծեծելով, վիրավորելով ոչ մի հարց էլ չի լուծվելու, և իշխանությունը ինչ անում, իշխանությունն ավելի է սադրում ժողովրդին այն բանի համար, որ իրենք նախ չեն պատժում նման վարքի դրսևորումը, և հետո հիմա էլ թույլ են տալիս, որ իշխանականները ընդդիմադիրների նկատմամբ այդ հարձակումները գործեն կամ վիրավորեն կամ սադրեն, այսինքն ազգամիջյան պատերազմ, ընդդիմությունը իր մեղքը ունի, իշխանությունը իր մեղքը ունի, երկու կողմից ուզում են արանքում գցել խեղճ հայ ժողովրդին, ու լինի պատերազմ, անգամ ընտանիքի անդամներ են իրար դեմ դուրս գալու։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը